օրը ձեր մաղթանքներն ասեք ու ինչու որոշեցիք նախագահական հրավիրել եւ դուք չգնալ դպրոց տեսնելու միջավայրին։ Նախ դպրոց գնալու եմ 2 շաբթի օրը։ Մխիթար Սևաստացի եմ գնալու ամբողջ կոմպլեքսը տեսնեմ։ Հետո դպրոցի հետ կապված կազմակերպություն կա դասարան, գիտեք, որը դպրոց էլեկտրոնային համակարգա, որ դպրոցին ծնողներին եւ երեխաներին կապվում է իրար հետ։ Այսինքն 3 շաբթի, երբ որ դպրոցները բացում են, գնալու եմ։ Բայց եթե դպրոց գնայի, գնալու եմ 1 դպրոց, 2 դպրոց, ապրիլի առաջ։ Երկրորդ պատճառը, ես ես մեր հանդիպումից հետո ճանապարհ եմ ընկնելու, որտեղ աշխատանքային այցով գնում եմ Արցախ, որտեղ վաղը ինչ օր է։ Արցախի ազատագրման, Արցախի պետության օրն է, այնպես որ ես Արցախում եմ լինելու, այնպես որ ես ցավոքսըտի չէի կարող։ Երրորդ պատճառը, կարծում եմ կարևոր է, որ երեխաները գան այստեղ։ Եվ սա պատահականություն չի, որտեղ մենք նպատակ ունենք այս գեղեցիկ, փոքրիկ, բայց գեղեցիկ այգին բացենք։ Ցավոքսըտի Երևան քաղաքում այգիները շատ չեն։ Եվ այս փոքրիկ այգին էլ, իհարկե, աշխատանքային օր, աշխատանքային ժամերին մարդիկ աշխատում են, երեխաները դպրոցում են, բայց դպրոցից հետո կամ շաբաթ-կիրակի այս փոքրիկ գեղեցիկ այգին պետք է բացվի բոլորի համար, եւ երեխաների, եւ քաղաքացիների, որպեսզի իրան ժամանակ անցկացնեն, հանգստանան, կամ նստեն այստեղ։ Ես որ նպատակը այս օրվանից սկսած բարբերաբար նախագահական աշխատակազմի փոքրիկ այգին բացել բոլորի համար, ընդհանուր հանրության համար։ Սա երրորդ պատճառը։ Պարոն նախագահ, սիրել եք սեպտեմբերի 1-ը, թե ոչ այնքան։ Այս տարիքում։ Դուք ասեց, այո, պատասխանը։ Արի, ինձ պարոն նախագահ, արի։ Ես ինձ ես հաջորդ նախագահ, պատասխանի, սեպտեմբերի 1-ը սիրում ես։ Այո։ Ինչու ես սիրում։ Ո՞տե ես սիրում եմ գնալ դպրոց։ Ինչո՞ւ պատասխանեց։ Բայց դասեր, ուսուցիչներ, հանրահայտություններ, քիչ ազատ ժամանակ, քիչ խաղի ժամանակ։ Այո, ես իմեմ համխաղալ, համկապել, համգրել։ Բայց կհասցնես այդքանը միասին անել։ Այո։ Եվ անունը դասա, անունը դասա իմանան ապագան նախագահ։ Սակյան Դավիթ։ Սակյան Դավիթը ձեր հաջորդ նախագահն է, հաջորդ չէ։ Հաջորդ, հաջորդ, հաջորդ։ Պետք է գնան դպրոց։ Ահա, դու չգիտես ինչ բան ա դու գրածել ասել։ Չէ, այդպես չի, այդպես չի։ Ես ճիշտ ասած բանը համաձայն եմ Սակյան Դավիթի հետ։ Պարոն նախագահ, կարո՞ւմ ես ալ մի երկու բառ ասեմ։ Հա՞։ Սակյան Դավիթ։ Այո, բացեր ասա, այո։ Այո։ Այդպես է, լավ։ Չէ, ես բանը դպրոցը սիրել եմ, որտեղ մեր տարիներին դպրոցը շատ արժեքավոր էր։ Երբեք չեմ զգացել, որ դպրոցում պարտական ունես դժվարություններ կա։ Իհարկե դրա կարևոր բաներից մեկը մի փոքրիկ գաղտնիք կա, որը ուզում եմ բացել նաև ձեզ եւ մանավանդ փոքր երեխաներին։ Ամառը, երբ որ հանգստանում ենք, հայրս ինձ սովորացրել էր, որ ամառվա ընթացքում հաջորդ տարվա դասագրքերը արագ անցնում էին միասին։ Այսինքն մաթեմատիկայի դասագիրքը, հետո բանը լեզվի դասագիրքը, ընդհանրապես կաշկարագրություններ կամ այլն։ Հետևաբար ես որ սեպտեմբերի 1-ին դպրոց էի գալիս, արդեն համարյա գիտեի այդ դասագրքերը, դպրոցի դասերը։ Եվ ինձ համար դպրոց գնալը նախև առաջ ընկերներին հանդիպելը, միջավայրում ապրելը եւ երբեք դաս սովորելը խնդիր չի եղել։ Երեխաները ինչ որ անում են, պետք է հաճույքով անեն։ Գիտեք, չես կարող ուժով անես որևէ բան։ Չգիտեմ ձեզնից քանիսն են դաշնամուր նվագել, կամ որևէ երաժշտական գործի, կամ որևէ ուրիշ գործնեություն, կամ մաթեմատիկայի խնդիր լուծել։ Եթե դու քո համար այդ պրոցեսը բնական է եւ դու հանգիստ ես, ապա կարողանում ես շատ հեշտանես եւ հաճույքով։ Եթե քեզ լարում ես, պարտադրված ես, պարտականություն է դա, միշտ դառնում է դժվար։ Եթե որևէ երաժիշտ դաշնամուրի առաջ սկսի մտածել, թե հաջորդ մատը նախորդից հետո որտեղ պետք է, եթե երաժշտություն չի նվագի, երաժշտությունը բնական պետք է հոսի իր մեջ եւ ենթագիտակցորեն կա, նույնը մաթեմատիկայի մեջ եւ ֆիզիկայի։ Երեխաների համար դպրոցը պետք է դա դառնա միտը, կամ եթե այդպեսին է, արդեն պետք է մնա երկար տարիներ, որտեղ իրենք պետք է գնան հաճույքով, որտեղ միայն հաճույքով նվիրված դպրոց գնալով իրենք կարող են կարել սովորել, որտեղ չես կարող այսպես ստիպված սովորել, չես կարող առանց հաճույքի սովորել։ Եթե հաճույքով ես անում, ապա սովորում ես շատ արագ եւ որակով եւ ընդմիշտ։ Հետեւաբար, ինչպես մեր կյանքում ամենտեղ, հա, լինի մեր վերաբերմունքը մեր երկրին, հայրենիքին, մեր ընկերոջը, մեր սիրած մարդուն, մի հատ կարևոր բառ կա, մեկ կարևոր բառ կա, որը կոչվում է սեր։ Դա որ կարևոր է սեպտեմբերի 1-ը, որ երեխաները սիրով գնան։ Ճիշտ եմ ասում։ Այո։ Այո։ Համաչելու պետք է ասեմ, այո։ Բոլոր 10 տարիները, հետո բոլոր համասարանի 5 տարիները, չգիտեմ ինչ, ոսկե մեդալ, հետո
Լենինյան թոշակ առնում եմ։ Լավ օրինակ չեմ երևի։ Իսկ այսօրվա կրթական համակարգը ծովերանում է սեպտեմբերի մեջ։ Գիտեք ինչ, աշխարհում չկա կրթական համակարգ, որ ինձ բավարարի։ Եթե ձեզ թվում է, երբ որ ասենք եվրոպական երկրներում կրթական համակարգերը կամ Միացյալ Նահանգներում կամ ուրիշ երկրներում փայլ ունեն, լավագույնն են, այդպես չի։ Շատ երկրներում կրթական համակարգերը շատ տարբեր են։ Կան կրթական համակարգերը, որոնք բան են, պետական են, և Աստված օգնի պետական դպրոցներում սովորողներին, ոչ թե եվրոպական դպրոցների մասին է։ Կան դպրոցներ, որոնք մասնավոր են, շատ թանկ և ֆինանսավորվող, այդտեղ կրթությունը շատ բարձր մակարդակ ունի, որտեղ շատ բարձր հող են վճարում։ Իրականում ցանկացած հանրության մեջ այսօր էլ, եթե գնաք Եվրոպա, եվրոպական ցանկացած ընտրություն ի վերջո երկու խնդրի մասին է գալիս։ Եթե կրիտիկական խնդիրներ չկան այսօր Եվրոպա միգրացիայի հետ կապված, որ կան այսօր, գիտեք, ապա եվրոպական ցանկացած ընտրություն երկու հիմնական նյութի մասին է՝ կրթություն և առողջապահություն։ Մեր կրթական համակարգում կան շատ լավ սովորություններ, տրադիցիաներ, կան դպրոցներ, որոնք շատ լավն են, կան մասնավոր դպրոցներ, որոնք լավն են, բայց իհարկե մասնավոր են, այսինքն թանկ են այդ դպրոցները։ Ցանկացած երկրի համար, նախևառաջ Հայաստանի համար շատ էական է, որ մեր բոլոր դպրոցները ունենան շատ բարձր մակարդակ կրթական, լինեն մի միջավայր, որտեղ երեխաները իրենց ազատ զգան, ինչպես ասեցի, հաճույքով գնան դպրոց և հաճույքով սովորեն, ազատության, ազատ մտածելու և ազատ աշխատելու ճանապարհն է կրթության ճանապարհը, և ամենակարևորը, որ մեր դպրոցները լինեն համասեր, այսինքն սահմանամերձ դպրոցներից սկսած Արցախից, Իջևանից, Քաջարանից, որտեղից ուզում ենք, Երևանի դպրոցները իրարից չտարբերվեն, բոլորը բարձր որակում են, որտեղ տաղանդավոր երեխաները չեն ծնվում Երևանում, բան օպերայի շրջապատում չեն, ծնվում են ամեն տեղ, ամեն գյուղում, ամենահեռավոր գյուղերում։ Եվ մեր նաև պետության կարևոր խնդիրներից մեկն է քաջալերել բոլորին և գտնել յուրաքանչյուր երեխայի մեջ իր տաղանդը։ Գիտեք ինչ կա, մեզնից յուրաքանչյուրը ծնվելով ունի որոշակի բնակարանորեն իրեն տրված շնորք։ Այդ շնորքը տաղանդ եմ ես անվանում, այդ շնորքը կարող է մեկը մաթեմատիկոս, մեկը երաժիշտ, մեկը սպորտսմեն, մյուսը արհեստավոր, մյուսը այգեգործ, այսինքն հանճարեղ այգեգործներ, որ պատմության հանճարեղ փայտագործներ, որոնք այսօր իրենց արտադրությունը պատմության մեջ մնացածը Եվրոպայում հայտնի են, կան վարպետներ, որոնց արտադրանքը այսօր միլիոնավոր, ասենք դոլարների արժեք ունի։ Բանը, երբ խոսում ենք տաղանդի մասին, չենք խոսում մաթեմատիկա, ֆիզիկա կամ որևէ երաժշտություն, խոսում ենք ընդհանրապես տաղանդի։ Եվ յուրաքանչյուր երեխայի մեջ ինչ որ տաղանդ կա, պետք է տաղանդը քթնենք և քաջալերենք և օգնենք ամեն ձևով, բացի ընդհանուր կրթական համակարգը։